Բաքվից հայտարարում են պատրաստ են Հայաստանի հետ երկկողմ ուղիղ բանակցությունների փոխադարձ ընդունելի վայրում կամ սահմանին։ Երևանը դեռ չի արձագանքել, այսօր արտգործ նախարարությունից միայն հայտնեցին, որ Ադրբեջանին են փոխանցել խաղաղության համաձայնագրի 6-րդ տարբերակը։ Մինչ Բաքուն խոսում է առանց միջնորդների բանակցությունների մասին, Բրյուսելում նկատում են, Ալիևի վարչակազմը ձգձգում է գործընթացը։ ՀԱՊԿ առաջիկա նիստը բոյկոտող Երևանը խնդրել է օրակարգից հանել Հայաստանին օգնություն ցուցաբերելու հարցը։ Դաշինքից այսօր հայտնել են, թե շարունակվում են Հայաստան դիտորդական առաքելություն ուղարկելու աշխատանքները։ Հայհոյանքներ, քաշքշուկ, նորընտիր ավականու երկրորդ նիստին, այն այսօր ընդհատվել է ավականու իշխանական և ընդդիմադիր անդամների միջև միջադեպի պատճառով։ Ուկրաինայում նշում են Մայդանի արժանապատվության և ազատության օրվա տասնամյակը, Զելենսկին իրեն պաշտոնանկանելու ռուսական ծրագրից է խոսում։ Գերմանիայում կայանալիք Եվրո 24-ի մրցաշար դուրս գալու շանսերը կորցրած Հայաստանի ընտրանին այսօր Զագրեբում կխաղա խորվատների հետ։